Հարգելի գործընկերներ, իմ շատ սիրելի գործընկեր պարոն Մինասյանը խեղաթյուրում է ամեն ինչ։ Պարոն Մինասյան, ըստ սահմանադրության արտահերթ նիստը պիտի հրավիրվի օրենքի ուժով, և հիրավի արտահերթ նիստը կհրավիրվի ամսի 17-ին։ Սահմանադրությունը չի ասում, որ այդ նիստը պիտի կայանա։ Մեր օրենքները և մեր օրենսդրությունը ասում է, որ նիստը կայանում է քվորման արկայության պայմաններում։ Հիմա այդ քվորումը կլինի, նիստը կայանա, քվորումը չի լինի, նիստը չի կայանա։ Հիշեցնեմ, որ ազգային ժողովի նախագահը նաև ազգային ժողովի պատգամավոր է, որը ինչպես մյուս պատգամավորները կարող է արտահայտել իր կարծիքը, ընդ որում և իր անձնական կարծիքը, և իշխող մեծամասնության կարծիքը, և այսպես շարունակ։ Սա այս մասով։ Երկրորդը, ինձ համար մի քիչ տարօրինակ է, որ ձեր խմբակցությունները այսօր եկել են ազգային ժողով, որովհետև եթե ես չեմ սխալվում, ձեր սրբազան դաշինքի շարժումը երեկ հայտարարում էր, որ այսօր պիտի թողեք մեզ գանք գործի։ Ինչպես տեսնում ենք, մենք բոլորս այսօր գործի ենք, բայց ես չեմ հասկանում, դուք ինչ եք եկել։ Գուցե դրա մեջ կողմնորոշվեք, այսինքն հիմա ո՞րն է ձեր, ինչ ասեմ, ձեր տակտիկան ո՞րն է, ազգային ժողովի նիստերը տապալել, թե չտապալել։ Կարող է պարզվի, որ դուք այսօր եկել եք ազգային ժողով, որովհետև օրինակ նիստին եթե չգրանցվեք, աշխատավարձ չեք ստանա այս նիստի համար։ Մի հետաքրական հարց էլ տամ, էլի, որովհետև հարգելի գործընկերներ, խնդրում եմ չարձագանքել և չարձակցել ինձ ձեր արձագանքներով։ Մի հետաքրքիր բան էլ ես երեկ նկատեցի, ուզում եմ հարցնել էլ իմանա, երեկ ազգային ժողովի խորհրդի նիստի ընթացքում, երբ որ քննարկվում էր ընդդիմության առաջարկը, իրենց առաջարկած արտահերթ նիստը ավելի շուտ անցկացնել, ես երկու հարց եմ ուղղել մեր ընդդիմադիր գործընկերներին։ Առաջինը, ինչու է ներկայացվել ազգային ժողովի ուղերձի նախագիծ և ոչ վարչապետին անվստահություն հայտնելու ժողովրդական լեզվով ասած իմպիչմենտի նախագիծ։ Մեր ընդդիմադիր գործընկերները ասացին, որ դա լրիվ այլ գործընթաց է։ Եվ երկրորդ հարցը, ինչու ուղերձում նշված չի Բագրատ Գալստանյանի վարչապետի թեկնածու լինելու անհրաժեշտության մասին։ Էլի ասացին, որ դա այլ գործընթաց է։ Սա ինձ համար շատ տարօրինակ է, հարգելի գործընկերներ։ Հակացիական պայմանագիր